Օստեոխոնդրոզ։ Ինչո՞ւ է շատերիտե ծանոթային տերմինը, եւ մենք հասկանում ենք դրա տակ բողնաշարային տարբեր խնդիրներ, այսօր ուզում եմ կարճ համառոտ ներկայացնել այն սիմպտոմները, որոնք կապված են օստեոխոնդրոզի հետ։ Օստեոխոնդրոզ դա մեր աճային սկավառակների, ողնաշարի ողերի արանքում գտնվող այդ դիսկերի, այսպես կոչված մաշվածություն, դեֆորմացիաներ, բորբոքային պրոցեսներ, տարբեր տարիքային խմբերում, տարբեր մասնագիտական դիրքերից, ծանրաբեռնվածություններից առաջանում է ողնաշարի տարբեր հատվածներում խնդիրներ և վերածվում և սուր վիճակից հետո քրոնիկի ու կարող է տարիներով ունենալ խնդիրներ ու չպատկերացնել, որ դա գալիս է հենց ողնաշարից։ Պարանոցային հատվածի ողերի խնդիրներից կարող են առաջանալ գլխացավեր, գլխապտույտներ, արյան շրջանառության խանգարումներ դեպի տեսողություն, դեմք, կոկորդ, խեղտոցներ, սպազմեր, ու ձեզ թվա, թե դա նյարդային ինչ-որ պրոբլեմ է, իրականում կարող է լինել հենց օստեոխոնդրոզից։ Վերին վերջույթների, ուսահոդերի ցավեր, լարվածություն, ստրեսային վիճակներում անընդհատ մկանային ցավեր, եւ դա կարող է փոխանցվել ավելի ներքև կրծքային հատված, որից արդեն իներվացիա է գնում սիրտ, թոքեր ու սկսում են ձեզ մոտ շնչարքելություն, հեղոտ, սրտ խփոց, սրտի շրջանում ծակոցներ, ցավեր, նորից դուք կարող եք շատ դեպքերում շփոթել մկանային օստեոխոնդրոզային ցավերը հենց սիրտանոթային պրոբլեմների հետ։ Նաև ներքին օրգանների իներվացիան, ստամոքսլյարց, ենթաստամոքսային գեղձավիներ նորից կարող է գալ ողնաշարային արդեն ստորին հատվածներից, իսկ գոտկային հատվածը, որ ամենաշատ ծանրաբեռնվածն է լինում, հատկապես սեզոնային անցումների ժամանակ փոքր մրսեցնելուց, բորբոքային ինչ-որ անզգուշ շարժումներ անելուց, կարող է այդ բորբոքված հատվածը տալ ցավեր, նստաներ վի գծով դեպի աճուկներ, դեպի կոնքի խորոջ, հոդեր, մկանային ցավեր, թուլություն, ոտքերի շարժվելու խնդիրներ, այսինքն այս ամենը այնքան մեծ կարող է շրջանակ ներգրավել, որ ողնաշարի վրա աշխատելու համար միայն դեղորայքով սուր վիճակը հանելը շատ քիչ լինի։ Դրա համար մենք առաջարկում ենք համալիր մոտեցում, վերականգնել մկանային հուսվածքները, սնուցել ճիշտ գրագետ ձևով աճային սկավառակները, որքան հնարավոր է վերականգնել նրանց էլաստիկությունը և վերել իհարկե այս բոլոր սիմպտոմների վերացման։ Դիմեք մեր կենտրոնում առաջարկում ենք այնպիսի համալիր ծրագրեր, որոնք նախ հետազոտում, հետո ճիշտ ընտրված ծրագիր են կազմում հատուկ ձեր խնդիրներից ելնելով։